Իրավական շաբաթ. Ինչու Հայաստանում չի զարգանում էլեկտրոնային առևտուրը, մասնագետների համոզմամբ իրավական և օրենսդրական բացերը գլխավոր խոչընդոտն են։ Չնայած տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում Հայաստանում գրանցված առաջընթացին, մեր երկրում էլեկտրոնային առևտուրը մինչ օրս լայն կիրառություն չունի, արձանագրում են փորձագետները։ Ներկայումս այս խնդրի լուծմանը մեծապես խոչընդոտում է իրավական դաշտի թերի լինելու հանգամանքը։ Քաղաքացիական օրենսգրքի փոփոխությունների շրջանակներում ոլորտը կարգավորող հայեցակարգ է մշակվել, սակայն աշխատանքային խմբի անդամներն այսքանով չեն սահմանափակվում։ Էլեկտրոնային առևտրի զարգացմանը արգել քանդիսացող իրավական բացերի և դրանց լուծումների մանրամասները Գևորգ Թոսունյանի պատրաստած ռեպորտաժում։ Անհնար է Հայաստանում զարգացնել էլեկտրոնային առևտուրը, օրենսդրական բացերն են շատ, համոզված է Արմակատ ցանցի հիմնադիր Խաչիկ Գևորգյանը։ Եթե դու ուզում ես գիրք արտահանել կամ ցանկացած բան, որ արտադրված է Հայաստանում մանրածախ արտահանման կարիք ունես, այս օրենքների պարագայում դա անհնար է։ Չնայած տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման տեմպերին էլեկտրոնային առևտուրը տեղում դոփում է։ Ոլորտի քաղաքացիական իրավական կարգավորման հայեցակարգի մշակմամբ զբաղվող փորձագետ Վարդուհի Դանելյանի խոսքերով հիմնական պատճառները երկուսն են՝ իրավական ոլորտը և ազգաբնակության մտածելակերպը։ Իրավական խնդիրներին լուծումներ տալով կփոխենք մարդկանց մտածելակերպը։ Վարդուհի Դանելյանի համոզմամբ նախ հարկավոր է պաշտպանության բարձր մեխանիզմներ մշակել։ Գնորդը, եթե ապրանքը ստացավ ու տեսավ, որ նկարին ընդհանրապես չի համապատասխանում, ինքը պետք է փոխարինելու իրավունք ունենա, չէ՞, ինքը փոխարինելու իրավունք չէ, եթե այլևս չի ցանկանում այդ ապրանքը, ցանկանում է այլ վաճառողից ձեռք բերել նմանատիպ ապրանք, ինքը պիտի ուղղակի աներկբա իրավունք ունենա վերադարձնել ապրանքը, իհարկե կրելով վերադարձման ծախսերը։ Բացի այդ, Վարդուհի Դանելյանը գտնում է, որ սպառողին պետք է տրվի նվազագույն տեղեկատվություն վաճառողի վերաբերյալ։ Գնորդը պետք է ցանկության պարագայում ստանա հնարավոր նվազագույն տեղեկատվություն վաճառողի վերաբերյալ։ Այդ հնարավոր նվազագույն տեղեկատվության շրջանակը դեռևս մշակման փուլում է։ Այս պարողը իրավունք ունի, եթե զանգեց հեռուստաալիք, խնդիր է ունեցել ապրանքի հետ, ցանկանում է վաճառողին գտնել ու վերադարձնել այդ ապրանքը, ինքը պիտի ստանա։ Էլեկտրոնային առևտրի իրավական դաշտը կարգավորող աշխատանքային խմբի անդամներից Արսեն Մանուկյանը պնդում է, որ էլեկտրոնային եղանակով կնքվող գործարքները քաղաքացիական օրենսգրքով ընդհանրապես չեն կարգավորվում, մինչդեռ պետք է հակառակը լիներ։ Քաղաքացիական օրենսգրքում կարգավորված է, որ գործարքները կարող են կնքվել գրավոր և բանավոր տեսքով, իրենց հերթին գրավոր գործարքները կարող են լինել հասարակ գրավոր ձևով և նոտարական ձևով վավերացված գործարքներ, այսինքն էլեկտրոնային եղանակով կնքվող գործարքների մասին քաղաքացիական օրենսգիրքը լռում է, հարցը պարզապես չի կարգավորված։ Արսեն Մանուկյանը գործարքներից անցում է կատարում ավելի գլոբալ հարցերին։ Նրա կարծիքով հարկավոր է իրականացնել էլեկտրոնային առևտրի դաշտի պատշաճ վերահսկողություն։ Լինեն մեխանիզմներ համապատասխան, որպեսզի այդ սուբյեկտները, ովքեր որ ունեն որոշակի դոմեյններ և իրենց այդ տիրույթում էլեկտրոնային վիրտուալ տիրույթում առաջարկություններ, հրապարակային առաջարկություններ են տեղադրում, հարկային մարմինները և ինչու՞ չէ, միգուցե նաև ոստիկանությունը տեղյակ լինեն, թե ովքեր կարողանան նույնականացնել այդ սուբյեկտներին։ Ընդ որում դա նույնը վերաբերում է նաև հեռուստատեսությամբ, եթե հեռարձակվող նաև առաջարկություններ ներկայացնողներին, այս առումով երևի պետք է նաև հեռուստատեսության և ռադիոյի մասին օրենքում որոշակի փոփոխություններ արվեն։ Արտասահմանում գործող կայքերի միջոցով էլեկտրոնային առևտուր իրականացնելիս պայմանագրին համաձայնվելիս հայ օգտատերերը սովորաբար ուշադրություն չեն դարձնում երկու կարևորագույն դրույթի, որ երկրի իրավունքն է կիրառելի կողմերի միջև ծակած դատական վեճերի ժամանակ ու, ի վերջո, որ պետության դատարանը իրավասու քննել այդ գործերը։ Հայեցակարգի համահեղինակներից ADR Partners ընկերության հիմնադիր և գլխավոր տնօրեն իրավաբան Մուշեղ Մանուկյանը լուծումներ է առաջարկում նաև այս դաշտում։ Միջազգային մասնավոր իրավունքի տեսանկյունից դրույթներ նախատեսել սպառողների իրավունքների պաշտպանության տեսանկյունից, այլև հենց նյութական իրավունքում, օրինակ ասել, որ ենթադրենք, եթե սպառողը գնում է ինչ-որ ապրանք որևէ կայքից, ապա այդ կայքը պետք է հնարավորություն տա, ենթադրենք, նաև տվյալ սպառողին դատարան դիմելու ոչ միայն, ենթադրենք, տվյալ նահանգում ընտրված արդեն, եթե միասյալ նահանգների մասին ենք խոսում, այլև հենց իր գտնվելու վայրում։ Որտեղ պատկերացրեք, որ եթե դուք կնքել եք որևէ գործարք, ու հանկարծ ձեզ ասում են, վայ, պայմանագրում գրված էր, որ պետք է դատական վեճի դեպքում գնաք Նյու Յորք, որևէ սպառող
Համենադեպս շատ փոքր, այսպես սպառողական բնույթի որևէ գնման դեպքում երբևէ չի գնալու Նյու Յորք։ Պարոն Մանուկյանի խոսքերով էլեկտրոնային առևտրին առնչվող դատական գործեր մեր երկրում պարզապես չկան։ Համենայն դեպս աշխատանքային խումբը փորձել է այդպիսի գտնել ու արդյունքի չի հասել։ Վեճեր ինչու չեն առաջանում այս մակարդակում էլեկտրոնային գնումների, որտեղ ինչպես ասացի, արդեն դրանք սովորաբար փոքր գումարների մասին է խոսքը։ Ու մարդիկ գերադասման ենթադրեն, եթե դու կարել եք $10 մինչ որ պատյան ներախուսի համար ու ձեզ չի գոհացրել կամ ձեզ ուղակի խաբել են չեն ուղարկել, դժվար թե դու գնաք $10 համար, դիմեք հայկական դատարան, ինքն էլ մերժի իրավասությունը, որտեղ ընդհանրեն եթե պայմանագրում գրված էր, որ Նյու Յորքի դատարանն է իրավասու քննելու, դուք փորձեք Նյու Յորքի դատարանում վիճարկել։ Էլեկտրոնային առևտրի ոլորտը կարգավորող իրավաբանները համոզված են, իրականացվող օրենսդրական բարեփոխումները կխթանեն ոլորտի զարգացմանը։ Հանկատար օրենսդրությունը հանգեցնում է համակարգի թերացման։ Կատարելագործելով էլեկտրոնային առևտրի ոլորտի իրավական և օրենսդրական դաշտը, մեր երկրում կստեղծվի առևտրի այս ճյուղիկայուն զարգացման բարենպաստ միջավայր։ Ահա այն ճանաչելը իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։